2022 թվականը շինարարական տարի, բնակելի նոր տների կառուցում, բազմաբնակարան շենքերի, մանկապարտեզների նորոգում, նոր ջրագծեր եւ ասֆալտապատված ճանապարհներ։ Բաղրամյան խոշորացված համայնքը ամփոփել է աշխատանքային տարին։ 2022 թվականին Քարակերտ համայնքում իրականացվել է 3 ծրագիր, սուբվենցիոն ծրագիր, որոնցից մեկը ասֆալտապատումը, մյուսը կուլտուրայի տան տանիքին արևային կայանի տեղադրումը 50 կիլովատ հզորությամբ եւ մեկ փողոցի գազաֆիկացում։ Երվանդաշատ գյուղում այս տարի իրականացվել է երկու սուբվենցիոն ծրագրեր՝ արևային ֆոտովոլտային կայանի տեղադրումներ եւ 2500 քառակուսի մետր ասֆալտապատում։ Մինչև ամենաուշ գարունը մենք կունենանք մի մեծ մասնաշենք պատրաստ երեխաների համար։ Լավ մանկապարտեզ ունենալու պարագայում գոնե մի 60 երեխա կունենանք։